Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոր գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Չվում սարեր ու ճանապար, արջվում երկու տարի դժվար, թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր մեզ նով է հպար, մեզ նոմ է կանգուն։ Զիմոներ ենք մենք, տոքուն ենք հոքով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր, մեզ նոմ է ծաղկուն, մեզ նոմ է անպար։ Պարոնայք սերժանտներ, անսար, Զգաստ! Ազատ! Ինչի մինչև հիմա ստեղ չեք մաքրել։ Ինչի վերմակներն ու աթոռները մի գծով շարված չի։ Ինչի որ ես ստեղից նայում եմ, մի գիծ չեմ տեսնում, այլ տեսնում եմ ինչ-որ մեկին, որ ինչ-որ բալավր ես պահել։ Եվ վերջապես ինչի, ձեր հետ է, ձեր անի Դոն Կիխոտ։ Չենք ասցրե։ Բա ինչ է իր անում, որ չես ասցրե։ Գուլպաներդ էիր լվանում, վարտիքիդ ռեզինն էիր կարում, թե կարոտներ կեղտում, որն էր կոչ ասցնելու պատճառը, հա՞։ Չեմ լսում։ Մեղավոր եմ։ Չեմ լսում։ Մեղավոր եմ։ Բարձր ասա։ Մեղավոր եմ։ Այ տղա, չես կարում եկի տղամարդավարի ասես, բարձր ավելի։ Մեղավոր եմ։ Ավելի բարձր։ Մեղավոր եմ։ Հիմա տես ոնց են ասում։ Մեղավոր եմ։ Պարզա։ Հա։ Չեմ լսում։ Հա։ Հա, չէ, ճիշտ այդպես։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Մի է, դուք են չեք տենց նիդավոլնի դեմքով կանգնե, հա՞։ Թողնել էդ նիդավոլնի դեմքը։ Ասեցի, թողնել էդ նիդավոլնի դեմքը։ Բոլորը ժպտում են։ Ժպտալ, ավելի լայն, ավելի լայն ասեցի։ Էլի լայնացրեք, էլի։ Հիմա ես լայն ժպիտներով Հենում պարկած դիրք ընդունել, կատարել հրամանը։ Հիմա մարդա մի երկու իրեք հազարա ջիմ եք անելու։ Ո՞ց ենք անելու այդքանը։ Ձեր հետ պրիկած, ես պրիկած։ Մեկ, երկու, մեկ,
Երկու! Մեկ! Երկու! Ձախ, աջ, ձախ, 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 աջ, ձախ, մեկ, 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 երկու, երեք, ձախ, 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 աջ, ձախ, մեկ, մեկ, Ey, ey, Amo pesor pesam pidi mesis amo. Abay, Melo jan, zeneret. Za. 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 Dor. Yava, yava kek fazla. Varu şaşıp dur. Bek, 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 bek. Bek. Bek, yetu yerek. Bek, bek. Zah, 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 zah. Zah, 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 Parza! Zeynan ne kara? Parza! Çişte aydınız. Kalkmayın turnikleriniz. Mek, yerko. Gelat saçıva. Mek! Bay! Yemeğinle tan normalı serjantinin tanıyla fizra parak. Hele lüceses. Ha, etiş mızız ne lan mızız nu? Hele çimci gömedin zela kaşeyde. Papuku handaf gelkiz. Esa vağvanı tira tahur orere kıskısı. De ima çi jogum an normalı. İma inç asuma hanım en çe? Ya de ba voz karan çanen. Ay kezi ban kırvelen gırazı mı numa gırraz. Ha menkelen kare. İma inç asenk pati anen hot zeyve tenşi. Ha de hiyara jogum an inç anum. Melek dinay ki inç orner kıtse. Ուրեմն ենք անենք ձգումները կատարելու միջև մեր մկանները չսատկացնենք։ Մեկ։ Երկու։ Արա հմբո, դու չես էլ պատկերացնում որ վաղը ես սրա համար քեզ իսկականից եմ սատկացնելու։ Ձայները։ Մենք պայմանավորվեցինք որ ոչ մի ձայներ չլինի։ Խախտում եք պայմանավորվածությունը։ Արա չենք խախտում, է։ Քեզ զգուշացնում որ վաղը քեզ սատկացնելու է, կարա։ Վարուշ ջան, ուրեմն ես քեզ հիմա ասեմ, սա հայ մտածելակերպ, այսօր кайֆ հավատեղի մեղսունակ կյանք ունեցի թքած թե վաղը ուր կընկնես։ Մեկ։ Արա, դու չես է պատկերացնում, է՞ մոտավոր։ Ձայներ ասեցի, արիտավորվեցիք արդեն։ Երկու։ Ե։ Արա հմբո էլ չենք կարում, թոմիկ չհանգստանանք։ Կախված եք հանգստանում, ոչ մեկ ճիշտ է։ Հեր այ դոդոշ, ես ինչ ես անում արա։ Է կրածած գրածն եմ վայելում, ինչ եմ անում։ Իսը միացից ուր հակցնել եմ ուղեղի թելը կդրվի արա, հիմար, ինչ եք տղեք։ Ստոպ, ստեղ ոչ մեկ չի իշտում, ստեղ ես եմ ասում, ով կիչնի, ով չիչնի։ Դու այ ախմախ, ինչ եք տղեք հլ, ինչ եք եսի հակեք արա շուտ։ Հակեք հլ, ով նաձ իրե։ Չի հասկացա։ Արի ես կեզ մի հատ բան ասեմ կհասկնաս։ Այդ դուլակ ես ինչ ես անում արա։ Կարաս բացատրես արածդ ինչ արա, համի որ սպաներից գան տենան։ Դուրդ կգա ինչ պդի պատասխանտաս արա։ Հը՞, խիես ես բանանում որպես ինչ ես ժիման էլ տալի, հմբու արա։ Այ քեզ իման որտև ներսում տուրնիկ չկա։ Ֆայ արա ես սուղը վաբշի արա։ Արա շատի որ կրել ես, ուրեմը քեզ տես պդի պահես։ Հինը քաջիկն ու լազնել են կրե, հմբու արա, բայց տենց են պահում իրանց, չէ, չէ, ամուցա չի արա։ Այ քեզի բան խաղացել եք, այն այլ չխաղայինք, էլ են ասա։ Հանգիստը վերջացավ, սաղը թռեք վերև։ Արա լսի քեզ ինչ եմ ասում, արա։ Խախանդ գնում ես քո գործերով, ինձ գնաց չես գրել որ կարենաս հրամայես։ Կտանեմ կարծոլկա նիսկը մզծցնեմ սախքյան չես մոռան, արա։ Դինջ անցել վաշտ։ Այ լավ էլի մխո։ Անցել վաշտ ասի։ Շու դերը։ Դուդեք։ Սատ գստելում սրան։ Լրիվա գժվարը սա նորմալը։ Դու ձեր խիրք ես այ եղբինը, խիկ ես բարը դի հետ գտած խաղացի։ Դու սրա խելք ասա։
Եթե դուք կրեցիք, մենք սերժանտներով ցելիորս ես լսում ենք։ Ո՞նց։ Այսինքն մենք որ կրեցինք, ինչ հրաման ուզենք կարանք տանք, հա՞։ Հա, բայց հրաման տալուց առաջ պետք է մտածես, որ մյուս օրը կարող համար շատ վատ լինի։ Հա, բայց չեմ ու չմանել չկա, ինչ ասեցինք, այդ վերջնականը պետք է սաղարվի։ Արա դե դուր կրել նուրը։ Չէ, բայց համաձայն ես, չեմ ու չում չկա, ինչ ասեցիք պետք է արվի։ Հա, համաձայն եմ։ Լուրջ եմ ասում, եթե այդ համբոր մի հատ էլ խելոք չփոես, դրա ակաշները փոկելու եմ ես։ Արա բա գրազը։ Արա ինչ գրազը, առանց ինձ հարցնու քեզ գրազ խաղում հետը։ Սարը դե ով կմտածի, որ այդ աննորմալը կկրի։ Դե ես ասացի, եթե մի հատ էլ էտի հրամաններ տվեց, դունա ես դրան ինչ օրնում գցելու։ Էդ էլ որ արեցի քո խաթր եմ արե, վարուշ։ Արա դե ծամ կրվել ենք, ոս կլի գրազը չտանք, է։ Արա ախբերնիական դրանից այսօր հելու մնացիկ։ Վաղը սարկը բացենք որևորից հետո։ Հավանցի դե արավոտվանից հազիվ եմ պահել էր, որ չգա ձեզի հրամաններ չտերը։ Հապա տենց էլ պտի անենք, խայտարակ են կարա, սաղ զիրմությունում գիտի, որ գրազ են կրվետ անորմալին։ Համինչի լպացադրե տես նուր էիր կնացի դու։ Ոչ մի տե Մելո ճան։ Ոնց ոչ միտե, որ քեզ զորամասի դեմն են բռնե Համլետ։ Ռշտուն ջան, ես դուրս եկել ԵԿԵԼ ԿԱՊԵՊԵ մարդ էի սպասում։ Այդտեղ անջի դու չգիտես որ զորամասից առանց կուրսի պայելու դուս կան արդեն փախուստ է ծո։ Գնացել են իր ծտին տենար երևի։ Հա, արա։ Մելո ջան, ինչքան ասում եմ գլուխը չի մտնում սա։ Ինչ գործ ունես այդտեղ դու դորդ։ Ուզում ա տուն տանի։ Լուրջ տենց երտդ կպելա համո։ Տղերք։ Բայց ախր ինքը մեղկա, չէ՞։ Մեկ իր այդ պետք համուստանա թե չէ։ Բադես ծո դու։ Զարտնիլ ծո տարել է քեզի վաբշե։ Դու երապայ բարի կրակածին ես, հա։ Լավ, ես քո հետ հետո կխոսամ համա։ Լսի համա քեզ ինչ կսեմ։ Մյուս անգամ քեզի ԿԱՊԵՊԵ-ին մոտ տեսել եմ, մանկությանը ցուրտ օրերը հիշեցնեմ։ Հասկցար ծո։ Հասկցար։ Հա, եղավ Մելուցան։ Կտծրել է ծո սրոլերի։ Չհասկացա ուր են մեր վաշտի սերժանտները։ Դու արա այդ դոտ գլուխ, քեզ մի քիչ հանգիստ պահի։ Դու ուղղակի չես պատկերացնում, թե վաղը քեզ ինչ կանեն։ Այ քեզի բան, դու չի խաղայ։ Մարդ պետք է մի քիչ արդար լինի, չէ՞։ Հələ մեկ այդ գրածեք դրանց կանչեք, ասեք համբարձում ասում է թափով եկեք ստե։ Թող իրանք է գան կարեն այդ բիրկեքը։ Դու ինձ ես ձևով կոնկրետի դզում ես, հա։ Ասացի մեկ այդ գնացեք դրանց կանչեք, վայ։ Հարա այ խամաս, գնա դու ես կանչ, հե։ Ջանի ջան, հələ թրի արի ապեր։ Իե։ Հորո ես չհասկացա, ես դրանց ինչ ասում եմ անում են, ձեզ ասում եմ չեք անում, հա։ Կարո՞ղ եք ձեր հետ է պետք գրած խաղայ, որ ինչ ասեի անեիք։ Ջուտո ջան, դու ես չես ուզում գնաս։ Եթե պետք լինի կգնամ։ Այ, այ տենց որ անկեղծ ասացի, դու չես գնա, պատվականը կգնա։ Ուի։ Համբարձում ջան, կարող ես սուսապարկիցը քեզ կարել։ Դե։ Ապավենն էլ չի գնա։ Դե մնացիր դու, Ժիրո ջան, հիմա ես էլ անկեղծ չեի ուզում որ քո սրտի համար որ դու գնաս, բայց ինչ արած ցավը տանեմ։ Ես կգնամ կասեմ, բայց նայ դու տփոս չուտես։ Այ մարդ է թող իմ վրա։ Մելիք Սեսյան ջան, գինասեսը չէ մեկ է։ Ասես եմ չետանք մատ լավ խաշուտենք, խաշի սեզոն անես, տնավարի հավեսով խաշուտենք։ Ես եմ պատիվ տալի, Ռուսաստանից էլի փող են ճամփել։ Համաձայն ես, չէ։ Ոչ մի կերպ։ Բանը ժպտացիր, ես էլ ասիմ համաձայն ես։ Գնանք էլի, հիշում ես հորս դրած խաշը տունը, որ ուտում էինք։ Այդտեղ ոնց կարողա չի հիշել։ Դե դու էլ խաշի դիժ ես, արի գնանք էլի։ Բայց մենք չափերը միացի։ Բանեց ես ասում ոնց որը տես չի։ Իրեք համան կերար, իրեք համան։ Հիշեցեմ։ Այդ տղա հորը դրած խաշից ոնց կարելի է քիչ ուտել, հա։ Դե մի բան արա, այսօր վաղը գնանք։ Այ որ զորացրում ես, այդ ժամանակ էլ կգնանք։ Է, իմ զորացրվելուն հələ շատ կա։ Այդ առազմիկ։ Ուզես չուզես այդ։ Գնա լավ։ Գնա տղերքին օգնի ուսապարկերի բիրկը կարեք։ Արգացու։ Գ
Կնասը որ տղեկ եկել է, ակաշ դրեց հետ կմխեն պատին, արա։ Ա, դա չէ էլի, վայ։ Ինչի՞ չէ, վարուշ։ Տտեցոն դեդ կանի, դրա վախտը չի։ Կնասը ոչ մեզ չես տեսա, Ժիրո ջան, կնա։ Այդ մոծակից ես հա վախում։ Իդքո ես էս մոծակը ծյում։ Կրես տղանունի այդ հղը, վերքը բեկի։ Կնաստի ընդի ասի գրեզը կրվի պայմանները խախտել է, ու հետո ինչ կլնի։ Վարուշի անունի կողքը մի բարդ էլ կավելանա։ Հիմա ինչ ասեմ։ Կնասա չես տեսա։ Երել սպասի, սպասի եթեմ դրա է դել է երկու բար խոսը։ Վարուշ ծիծաղում ես, հա։ Ալավ դես մի օրն այլի դիմացի դես։ Նստիլ է։ Մենակ շուտ արա, ես ընդեղ լիկը գործեր ունեմ կիսատ թողաց։ Հրե, նստի ես մեմ։ Հեմբո դու ոնց ես մտածում, ասենք սերժանտները պետք գան ուսապարկերի վրի բիլկիքը կարեն, հա։ Հրա մերդ մի քիչ հեռատես կլնի, այդքան կարճատես կարելի էլն էլ որ դու ես, մի հատ հեռադիտակը դիր աչքերի դեմը մի քիչ վաղվա օրենայի, ընկելես ոդիդ հետևից արա։ Հետե այ քեզի բան մի քիչ ուրախանանք էլի։ Այսօր ուրախանես վաղը վշտես։ Հետե այո, մարդ ամեն օր ուրախ չի լինում։ Փուֆ արա։ Եթե ես Շեմի մնում էլ ոնց ասեմ, որ քո ուրեց գլուխդ մտնի։ Ինչ է տարկրում, թող գնան այդ բիրկեքը կարեն, վերջացավ։ Արա ես ոնց եմ պատկերցնում քո վաղվա ուրը։ Ոնց եմ պատկերցնում քեզ մոխրի նման թափվելուց։ Այ մարդ, մինչև վաղը կա, հələ գիտես քանի ժամ կա, հեյ։ Դու սպասիլ այ դերդ։ Նստիլ է։ Իդի ինչ ես հեղացի տեղիքի հետ որ։ Կարը մենք բանենինք մի հետ իրար էլ խաղանք վրանից։ Եթե ես գրի, իլ ոչ միգի ոչ մի հրամաններ չես տալի, համը ձայն ես հմբում։ Հե հա, հարց չկա։ Բայց վաղվանից չէ, հենց ես ուդվանից։ Եթե ես գրի, հենց ես օրվանից, համիգվանից սկսած էլ ոչ մեկի ոչ մի բան ասելու չունես։ Հա, վայ։ Վելիք Սեյցյան իր սենյակում, հա։ Չէ, մի քիչ առաջ դուրս եկավ։ Կողանդ միջվանա գնաց է։ Հա։ Ջան, ինձ վղած մի հատ ուվալնից էլ նիա պետք։ Տերնակ ընձ ելի։ Էր ինչ ես գրել զարգը տրանը։ Ինչ եմ գրել, իսա մեր մոտ ակցիայա։ Մեզ անը մենք շատ ունինք, ամի է տրել ես այդ ձաղ ծպնես գա։ Հա, բայց ինչ որ որ պետք է չէ ակցիա լինի մելու։ Դա ուրիշ պճացող բանըմ տներ, չայն ինչ է ակցիա գենես, պճանակը չայ է արմնա։ Ուրեմ պետք է պարտադիր պճացող բանը նի որ ակցիանը։ Մտոր երածի դիմաստը որն է աղջիկ ջան։ Բարս չի, որ շատ զինվորներ կան իմ թեյարան։ Հա, այդու ասենք թե շատ է գան, վերջը։ Չես հասկանում, նայ, թե ես անվճար եմ դրել։ Հա, այդու։ Հա, բայց շաքարավազը մի գտա սարքել եմ 50 դրամ։ Հիմա ով գա, արդեվազը մի երկու գտա ուզելու է, չէ՞ թեի համար։ Տենց կլինի որ 100 դրամով էլ թե եմ էլի վաճառում։ Հմ։ Ո՞վ է դու ի՞նչ պիտի ես։ Հա, բայց չէի մտածում։ Հա ճիշտ է, մի քանի հոգի կարող է լինի, որ առանց շաքարավազի խմի, բայց մեծ ամասնությունը որ շաքարավազով է խմելու։ Մանադեց, ապրիս, ակցիա դուրս շատ եկավ, համոզված եմ զինվորների դուրն է շատ ու գա։ Բա, ես նոր մեքենա եմ ուզում առնեմ։ Ու ինչ կուզես առնես։ Դե տենց, ջիպոտ մի բան։ Հա, դու որ ջիպ չքշես, վրեքս արևի հետ կելնի, սուսիկ։ Չնայած ճիշտ գնես, մալադեց։ Ակցիաները լավ է, ջիպի հետ կապված նպատակներն են։ Հոգնանք արդեն, որ հոգնած Մերսեդես հետ քշել։ Ես մի ադամ տարը չա երախնում։ Պատվիրել ես թե չէ։ Այսօր է զարսակման թույլտվություն տվել այդ տղան։ Վարդանյանը, դու ասա պատվիրել ես թե չէ։
Գայնի հեսա գալիս եմ։ Իսի լրիվ խաթա է։ Ինչ ապատում։ Հիկ բամամ խաղ։ Շատ։ Արա։ Այդ ձվածեղի իր պատվիր է։ Այ քոտուն է շինվի։ Հասմիք։ Հիմա մենք հասարակական վայրում ենք գտնվում, այնպես որ քեզ խելոք պահի։ Հա, բայց այդ եկան ռեստորանի մեջ ձվածեղ էր պատվիր է։ Ուրեմն սպասի, ես քեզ զորամասում կասեմ։ Էսա որ մեր երկու ամառ խաշկերա շնորհակալությունից բացի էլ ուրիշ բան չես ասի։ Հա։ Տաս։ 11։ Ինչի եթում, հմբո։ Ոչ չետում, լավ քշի կետա, գազով քշի, դավայ, գնաց, 12։ Արե, հմբու, արե, այդ ամբարույ ական, դու չես պատք էր ասնում, ես կեզ վաղը ոնց է մարը սատկասնելու։ Եա, պարոնայք սերժանտ է, բայց ինչ լավ, այս ուր էիք կորել, ես ոնց հայտնվեցիք, է։ Արա, համբարձում, Մնացածը հինուկ պարկած դիրքը դունել։ Արամյատ իմ համար է ասա էլի։ Դու խիմ պտի քու համար ասեմ։ Հմբո, բա արժի նենց ես տանջում, որ սրանց հետո չփորձի վեր տես բաներ խաղա։ Արա մխո ջան, դու խես հետա ժիմանում։ Դու ես իմ այ աղբեն եք, ասի յանի հաղամ հետը կրեմ, որ էլ ձեզ հրամաններ չտա։ Ենի ինձ է կրեց, արա այսա նորմալիզատոր է։ Տղեք Վարդանյանը գալիս է։ Իե, չհասկացա, ես քեզ հրաման տվել եմ, որ կանգնում ես։ Բարա լավ է թարգի է։ Զգար։ Հա, դուք եք։ Արդյոմ, դու չէ լավ, դու այսօր վերակարգ ես ընդունում։ Ուրեմն, Վարուշ, դու համբարձում հետ գնում եք Բուշկետում օգնելու բանկա։ Հետո կգաք ինձ կզեկուսեք, պարզա։ Ճիշտ այդպես։ Արդյոմ, դուք էլ ստեք կարգի կբերեք։ Լսում է, պարով Արդենյան։ Վախ, մոր է սերև, ես իչ դժողնյակ ուրիրերը։ Դո այսա վարուժի կտից է գալու։ Այն չի բացար, որ ստեղ եմ։ Բասպաներով միշտ էլ ստեղ է գալի, էլ զորամասի մոտ ուրիշը ռեստորան կա։ Լազբիկ, լսի ինչ եմ ասում, վերջում որ հաշիվը ուզեմ, հանկարճ ֆիքս տուլանած կրպանից էլ փող համաս, եղա։ Հա, ես եմ պատիվ տալի, Մելիքսեցյան ջան։ Լազբիկ, նորից եմ կրկնում, հանկարծ ատենց բան չանես։ Դե չէ, էտես չեղար, չի լիտեմ, չէ։ Նայի, հա։ Ես սողին են չես պատվին է։ Եա, բա մի բաժակ չխմենք ախորժակով հատուտենք։ Իր տեր էդ բաժակը։ Դե վերց, վերց, վերց խմենք։ Ասում եմ էդ բաժակը դիր տեղա ռազմիկ։ Այ վահանջան, ու մի բաժակիս չհարպամ, վերց խմենք, որ ախորժակով ես խաշը գմպստենք էդա։ Վերց, վերց։ Ինչ եմ ասում։ Սուսը պուս հետ խաշը ուտում ես ու հելում գնում ես տեղ, ծեղավ։ Ահը, չի թողնի մաղ մի կտոր հաց ուտի այդ քոտունը շիվի։ Ես ինչ խաբարը։ Նստեք, նստեք։ Չհասկացա, ես զինվորը ուղի ախամում։ Ազեմին պատիվ չտա։ Լավ,
Զորա մասում կխոսանք։ В жизни для тебя я так счастлив не был, для тебя одной их так любишь ты. Эти белые цветы я люблю. Մնաց մի արկղ, ես էլ տարիք ու վերջ։ Համբարձում, բա դու ինչի չես օգնում Վարուժին։ Ելենա ջան, թողումա որ օգնեմ, ինքը գետոն սիրում ա էլի շատ, խելքը գնում այդ յաշիկ տանելու համար։ Քելելը թող մենք։ Չհասկաց այդ տղաուն գնանք, բա մի հատ Ելենայի օֆիսը չմաքրես նոր գնանք։ Արայ աննորմալ, մտածես ես թե պիտի ավել անեմ։ Ուրեմն լսի։ Մի հատ ավլում ես ակուրատ, Նիազի ջան։ Վերջում մի հատ էլ լվանում ես ու գնում ես, վերջացա։ Որ լավ չես այ աննորմալ։ Չհասկացա։ Էս մորացար հա աչքիս Վարուժ։ Էս մորացար ինչ էիք պայմանավորվել, հա։ Ավելը վերցրեցիր։ Ախր մինը ջան, պետք է դու մուզարվի, սե շինի, խելքին ինչ փչում, ո՞նց փչում, որտե՞ղ փչում անումը։ Լավ կենե։ Վայ։ Հապա ցեզով կսեր հմբոյի հետ կարաս խաղայք։ Դե մի ինչի՞ կուզեք տեղից դուրս եկեք։ Ախր մինը ջան, ես էդ հեղը հեղացի իր այդ զուտ նրա համար, որ ես իրան կրեմ, էլ ձե ումենց հրամաններ չտա էլի, որտե՞ղ էլ ոչ մի պարզում չկա դա նորմալից։ Չի դեմ ախպեր։ Հմբոյի խաթրի մեգդ կբա գազի չփոշմենիկ։ Այ Վարուժն էլ գնացել է առանց մեզ հարցնելու գրազա խաղացի հետը։ Ես ամի Վարուժի անգիրները քաշում։ Մանիտ, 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 կարուսել։ Ծայնացի Վարուժ։ Նարարարայրայ, ռադիրայրիրարա։ Վարուժ ինչ ես մաքրում։ Տեսի։ Պետք չի, դուք ձեր գործը վերջացրեցիք, կարող եք գնալ։ Բայց Ելենա ջան, չհասկացա, ո՞նց է պետքի։ Մենք մի հատ ակուրատի ստեղ կհավաքենք, նոր կգնանք։ Բայց ես ո՞վ ասել հավաքեք։ Ես կանեմ, գնացեք։ Բայց չէ, Ելենա ջան, մենք այդ տղեկը չենք որ ստեղ թափրտենք, տես թողենք գնանք։ Ես պիտի ակուրատնի հավաքվի։ Ասա Վարուժ։ Վարուժ, ասա որ տենց է։ Հա։ Տենց է։ Վերջացա։ Հետո եթե ուզում ես Ելենա ջան, Վարուժը կարագա ձեր տներն էլ տենց ակուրատի մի հատ հավաքի։ Չէ Վարուժ ջան։ Վարուժ չեմ լսում։ Հա Ելենա ջան, եթե պետքա մեծ սիրով։ Վերջացա։ Այդ պարզա որ իմ տեսնելուց հետո էլ չի խմել Մելիքսեցյան։ Բայց ես ինչ ձևա։ Հերիքի զինվորի տանում հյուրա սիրում ես մի հատ էլ օղի ես խմացնում։ Ախր տենց բան չկա, պարոն փոխնդապետ։ Ո՞նց չկա։ Աչքովս տեսա։ Թե այդ օղին հենց ինձ էր դրած թեմը, ձևի համար այնքան որ չխկացնելու։ Ես ուր ենք ասել, Մելիքսեցյան։ Դու գիտես ես քեզ դրա համար ոնց կպատժեմ։ Հա, ինչ ասին։ Կամաց խոսա արա։ Հա, բայ, ճիշտ է, Բշտիկյանի պատուհանը ստեյա։ Այդտեղ ասում եմ կամաց խոսա։ Հա, ինչ ասին։ Վազիվաշտ ես քեզ կասեմ ինչ ասին։ Հա, բայց դու իրան չասիր, որ ես չեմ խմե։ Ռոջոյ տղա։ Համկաս վրաշ չգողաս, եղավ։ Արա, դու ես ինչ բերիր իմ գլխին։ Բաբջի դու ջոգում ես որտեղ ես գտնվում։ Քեզ ինչքան ժամանակապետ որ հասկնաս դու որտեղ ես։ Ախպեր ես լրիվ ախպեր չի։ Պարոն Մելիքսեցյան, անկեղծ սրտով ես ուզում եի գնանք իրար հետ մի աման խաշուտենք։ Ես ի՞նչ անեմ որ այդպես ստացավ։ Բա արաղը։
Թե մտածում էիր կթողեմ որ խմես։ Չէ, դե բա որ չեն, չէիր պատվիրը։ Արա հերիք չի ես քո պաշարով թուքում ուտեմ, հա։ Խր ամենի չանում եմ որ լավը լի, լավը լի, այն է լավ չլում։ Բա ոնց եկել է ծառայելու տղեն։ Դե գնա պատրաստվի որ վերակարգես ընդունելու։ Այսօր ես կանգնելու, վաղն ես կանգնելու։ Հերիք եղա բոլ եղավ։ Հա, բայց այսօր ես ի վիճակի չեմ։ Ինչի՞։ Այդ խաշը լավ չես մարսե։ Դե ուզում ես հանեմ մի քանի կրուկ վազացնեմ որ լավ մարսես։ Էի, չհասկացա։ Հա գժանոց չիս դե։ Արա փորձանքը լրիվ էսի։ Դու լավ է երե։ Դու բավարշե բդի սախ ուշկետը ձեզի մաքրել տար։ Դու չի մասն էի խսկանացի խաղցելիս։ Էն էլ գրած։ Էս որ աֆսերների իմաստը չէ։ Մեկու սրանը միանգամից պատրաստա։ Կանը հասկանաց։ Ես դրա մորդը բռնել եմ սատ կստելու եմ։ Էլը փորձուի մատով կբլի։ Հա, դեկտեն աս։ Ես էս էսի փորձուի մատով կբլի։ Ես եկա դինես հրազը դրան ինչ անեմ։ Բամբուլները քամուն ադելու էր։ Ոնց հիմա ռազնա բամբույի հետ գրած խաղում։ Հա բա ինչ էր, դու կրի պերցին են գրել դա նորմալից։ Թե չի ներվերներս կմաշացնի երա զելակը։ Բայց եթե հանկարծ կրվեց։ Ոյ ոյ ոյ, իդ ինչ ես ասում քաջիկ։ Եթե հանկարծ կրվեց, հմբում կարա սաղի սրամաններ տա։ Հի։ Դերը ուրիշ ձև չի համաձայնվել այդ բայխուշի, ի՞նչ անեմ։ Ի դա եղել դրա պայմանները։ Հա մի իր ձեռն արա, ի՞նչ ուզի կանի։ Ոյ։ Գրելիսերը։ Անաչը ես զարմանում եմ ես տատումի վրա։ Անեց ուժեղ ա խաղում։ Գրելիսերը։ Հապաբոց։ Դե դու քիզ բերանդ բացի։ Զարման չեմ արտահայտում։ Այ մորս պայծարարի։ Պաշտա շարվյալակ։ Քնե գրը։ Տղեկ, արդեն 12-ից անցա, օրը փոխվել է, եկեք գերեք ինձ։ Ինչի՞ ասի որը քո նրամանից հետո արթուն։ Զեկուցի խաչը դրան։ Ինչ չէ զեկուցում։ Իմ հերթապահության տասկում ոչ մի։ Ախպերես ոչում կոֆե եմ խմում։ Հրաշք էս բան չկա։ Սպասի հրաշ։ Գնացեք։ Չեն գնում այ ախ։ Արիք ասա։ Եթե ասմի մի նկարի էլի մի մոմենտ տերինյան էդի։ Կայլում ենք վստա ու չենք նա։